Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը 2020 թվականի սեպտեմբերին 2019-ի սեպտեմբերի համեմատ նվազել է 7.5%։ Տնտեսագետներն այս անկում առաջին հերթին պայմանավորում են համավարակով։ Կառավարման ոլորտում նույնպես իհայտ եկան բազմաթիվ խնդիրներ, որը իր հերթին ազդեց տնտեսության վրա։ Եվ նաև բացասական սպասումները քիչ դեր չեն խաղացել այս ընթացքում։ Վիճակագրական կոմիտեն հայտնում է, որ անկումային վիճակը որոշ ոլորտներում որոշակիորեն կարգավորվել է։ Աճը արձանագրել միջին ամսական անվանական աշխատավարձը 3.9%։ Սպառողական գնաճը կազմել է 1.4%։ Գնաճի մասով որևէ այս արտառոց բան չկա։ Նման պայմաններում, երբ տնտեսությունը աստիճանական նորեն այսպես ընկղվում է ռեցեսիայի մեջ, գնաճը անխուսափելի է։ Այդ են գումարներն են, որոնք տրվում են, շարունակում են տրվել պարգևավճարների տեսքով, ինքն նույն ապրանքների և ծառայությունների համար մարդիկ սկսում են վճարել ավելին, քան նախկին, որովհետև գումար են նետվել շրջանառության մեջ։ Այս տարվա սեպտեմբերին անցած տարվա նույն ամսվա համեմատ շինարարության ծավալը ի տարբերություն նախորդ մի քանի ամիսների անկման աճել է 0.6%։ Զանգվածային բնույթ է կրում պարգևավճարները, և գաղտնիք չէ, որ այդ գումարները պետք է նյութականացվեն, դրանք առանձնատների շինարարության վրա են ծախսվում, տարբեր արտադրական տարածքների մասով շատ ավելի քիչ նվազ չափով։ Արտաքին առևտրաշրջանառության ծավալը 2020-ի սեպտեմբերին անցած տարվա նույն ժամանակատվացի համեմատ նվազել է 12.4%։ Սակայն այս նվազումը պայմանավորված է ներմուծման նվազմամբ, քանի որ արտահանումը աճել է 4.6%, իսկ ներմուծումը նվազել է 20.4%։ Ներմուծումը միանշանակ կարող եմ արձանագրել, որ պայմանավորված է գնահատական անկմամբ, ազգաբնակչության և աշխատատեղերի կրճատման։ Տնտեսագետն անդրադարձավ նաև փոխարժեքի տատանումներին։ Թաթուլ Մանասերյանը հայտնեց, որ դրանք բնական գործընթաց են։ Ըստ տնտեսագետի, թուրքական լիրան բավական լուրջ ռեկորդային անկում է արձանագրել։ Ազգային դրամի անկում է արձանագրվել Վրաստանում, Իրանում, Ադրբեջանում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։